սպիտակտունը հաջողված է համարում նախագահի արտասահմանյան առաջին այցը, երբ երկրի ներսում նրա առջև կանգնած խնդիրները շարունակում են աճել։ Դժվարին կացության մեջ էր հայտնվել սպիտակտան խոսնակ Շոն Սպայսերը, երբ նրան հարցեր էին հղում Թրամփի փեսա նրա խորհրդական Ջարեդ Քուշների մասին։ Հիշեցնենք, որ ըստ որոշ տեղեկությունների, վերջինս մինչև Թրամփը կստանձներ նախագահի պարտականությունները, որոնել է Ռուսաստանի հետ գաղտնի հաղորդակցության եղանակներ։ Մամլո խոսնակը լրագրողների այս հարցին ի պատասխան ասում է, թե այդ մեղադրանքները հենված են անանուն աղբյուրներից ստացված տեղեկությունների վրա։ Քուշների հետ կապված այս լուրերը տարածվեցին այն ժամանակ, երբ ՆԱՏՕ-ի գագաթաժողովի ժամանակ Դոնալդ Թրամփը դասեր էր տալիս անդամ երկրների ղեկավարներին պաշտպանության բնագավառում ծախսումներն ավելացնելու կոչով։ Եվրոպական մի շարք երկրների ղեկավարներ են անհանգստացած Թրամփի մեկնաբանություններով, նրանց թվում է Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը, որն ասել է, թե այլոց վրա հույսը դնելու ժամանակներն անցել են, սակայն Սպիտակ տունը Մերկելի խոսքերը համարում է իր հաջողությունը։ Հենց դա էլ նախագահը հորդորում էր, նա կոչ էր անում կիսել բոլոր դժվարությունները համամասնորեն։ Սպայսերը նաև փորձում էր պատասխանել Սպիտակտան աշխատակազմում փոփոխություններ իրականացվելու մասին հարցերին, այդ թվում այն հարցին, թե արդյոք ինքը այդ փոփոխության արդյունքում չի հեռանալու Սպիտակտանից, սակայն պատասխանները համոզիտ չեն թվում լրագրողներին, երբ մամուլի և Սպայսերի միջև հարաբերությունները շարունակում են մնալ լարված։ Այդ լարվածությունը արտահայտվեց նաև երեքշաբթի օրը, երբ նա նորից սկսեց քննադատել Թրամփի մասին լրագրողների հոդվածներն ու հաղորդումները։ Սպայսերը այդ օրը մամլո սենյակից հեռացավ հարցերին միայն 20 րոպե պատասխանելուց հետո։ Նախագահը զայրացած է ու հիասթափված կեղծ լուրերի հորձանուտում, լուրեր, որոնք հիմնված են անանուն աղբյուրների վրա։ Այս խոսքերը արտասանելուց հետո Սպիտակտան խոսնակը հեռացավ մամլո սրահից։ Սա շատերն են համարում Սպիտակտան աշխատանքից ազատվելու նախնական նշաններ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։